հայտնելը նվիրատվություն, տեսեք արյուսների, արյուցից հատկը եւ էլի բավական քայքայված վիճակում է այս գոտու հատվածը, կրկին մանվել է բավական մանրակրկիտ աշխատանքի շնորհիվ, իրանք կարողացան մաքրվել եւ հիմա պատկերը լավ երևում է, նույնը ունենք այդ դրամները, որ արդեն տեսեք, այս այն դրամներից են, որ մեզ նվիրել են, ահա գյուզանդական դրամ, որը էլի շատ քայքայված վիճակում էր, այստեղ ունենք ըստ երևույթին Սելջուկյան ժամանակաշրջանի դրամ, էլի շատ քայքայված վիճակում, որոնք էլի հետևողական մանրակրկիտ աշխատանքի շնորհիվ մաքրվել են եւ ասում եմ այս ժամանակահատվածում մեր կասկադի պատկերը, ինքը այս հատվածում մենք ունենք Սարդուրի արքայի արցանագրությունը, ըստ նշված է Սարդուրի սեփականություն, ըստ երևույթին եղել է ինչ որ պահեստ, հա, կամ նշված է, որ իրեն է պատկանում, հա, Սարդուրին է պատկանում, եւ աշտարակ, որից վեր է խոյանում Նիզակ, վառվող Նիզակ, գուցե կենացար, տարբեր մեկնաբանություններ կան, եւ շատերը այս պատկերը տեսնելով անմիջապես կվերհիշեն Կասկադի հայտնի, ուրեմն, հուշարձանը, որը հենց մեր նշանավոր ճարտարապետների Ջիմ Թորոսյանը հենց վերցրել է ուրարտական պատկերացումից։ Սա կոնկրետ այս թասը պատկանում է Քրիստոսից առաջ 8-րդ տարով է թվակերպում։ Սա ըստ երևույթին պետք է լինի, ես այս ժամանակաշրջանի մասնակետ չեմ, մեր թվարկությունից առաջ, ու մոտավորապես տենց 20-ից 21-ից 18-րդ դարի մթա։ Երևանի թանգարանի վերականգնման լաբորատորիայում, որտեղ կատարվում են ռեստավրացիոն աշխատանքները։ Ինչպես է կատարվում, ցույց տամ։ Ես ներկայացնեմ, ուրեմն, Մանվել Վալաչյանը, մեր գիտահետազոտական բաժնի ղեկավարը, ով նաև մեր հանրապետության ամենախոստումնալից երիտասարդ մետաղի ռեստավրատորներից մեկն է, եւ մեր Սուրենը, որը եւս շատ, ուրեմն, տաղանդավոր էլի ռեստավրատորը, եւ հիմա տեսնում ենք Սոտ քնավայրից մեզ հանձնվել է մի այսպիսի սափոր, եւ տեսեք ինչքան կտորներ են իրանք իրար միացվել, արդեն Սուրենը կարողա ձեզ արդեն իր գործընթացի մասին պատմի, կարծում ենք, որ դեռ ահագին ժամանակ կա, որ իրան գիպսով ամբողջացնեն, արդեն Սուրենը կխոսի դրա։ Սուրեն, հա, Սուրեն, սկզբից ամբողջությամբ լվանում ենք, մաքրում ենք կեղտերից, ցեղերից, ու տարբեր մաքրում։ Մաքրելուց հետո չորացնում ենք, հետո նորից վերանայում ենք, էլի ինչ-որ պաստիկն էլ մնացել է, թե ոչ, նրանից հետո սկսում ենք արդեն ամրակացնել աշխատանքները, սոսին ձորին ամրացնում, հետո կամաց-կամաց հավաքում ենք իրար, նրանից հետո նոր բաց թողված տեղերը, եթե ինչ-որ այս կարգի վիճակի բաներ են լինում, արդեն հնարավորի չապ սկսում ենք գիպսով ամրացնել, նորից մշակել եւ վերում ենք անմիջական հին տեսքի։ Իսկ այս սափորը մոտավորապես ինչքան ժամանակում է կարողանում վերականգնել, ինչքան ժամանակ է խլում ձեզ այս ամբողջությամբ, եթե բան լինի, սա երևի 20-ից 25-ը, եթե ոչ ավել, որովհետեւ շատ մանրակրկիտ աշխատանքներ հարկավոր է, ինչ չի կարելի միանգամից վերցնել եւ վարել, այն շատ մանրակրկիտ աշխատանքներ պետք է տանեն։ Իսկ որ դարաշրջանի սափորը ինձ հավանաբար ինքը միջին բրոնզե դարյան սափորը, կարծում եմ մոտավորապես մի 4000 գուցե մի քիչ-քիչ տարվա լինի։ Դուք այստեղ կարող եք տեսնել այս հատվածից, որ գա, կարող եք տեսնել Էրեբունում Կարմիր բլուրից գտնված թասերից մեկը, որը շատ վատ վիճակում էր,
եւ տեսեք թե ինչպես է նոակրվել վերականգնման ժամանակ։ Մեր թվարկությունից առաջ ինքը ըստ երևույթին 8-րդ տարի Սարդուրի արքայի սեփագրով սեփագիրը այստեղ երևում է։ Միջայլոց նաեւ շատ հետաքրքիր մի բան ցույց տա, ձեզ կարող է շատ ծանոթ լինի Կասկադի ուրեմն այս խորհրդանիշը Ջիմ Թորոսյանը վերցրել է հենց ուրարտական պատկերագրությունից, եւ եթե սրա նախնական տեսքը լինեիք, ինքը ահավոր վատ վիճակում էր, արդեն Մանվելը կպատմի դրա մասին։ Հիմա տեսեք ինչպես է սա մաքրվել եւ տեսքի բերվել, արդեն այս հատվածները կլցվեն եւ ինքը կդառնա շատ գեղեցիկ հանգարանային ցուցադրության առարկա։ Կոնկրետ այս իրը ըստ երևույթին խորհրդային շրջանում փորձել էին վերականգնել եւ կոնսերվացնել, բայց պարաֆինով, ըստ երևույթին երացնելով, որը հիմա շատ սխալ է։ Դրա համար փորձեցինք սկզբից այդ պարաֆինը մաքրել, տակացնելով, հետո արդեն կամած-կամած իրան հատուկ լուծույթներով, նու որ մաշինկայով նոր փորձեցին կամած-կամած բերել տեսքի։ Նու մեջի մասը մաքրած է, խնդիր կա հենց դրսի շերտի հետ կապված, որտեղ շատ հաստ շերտ է, ու այդ պարաֆինի ու կորոզիայի պատճառով ինքը շատ կարծր է։ Դրա համար փորձենք նոր մաքրել։ Շնորհակալություն։